Մեկ տարի է արդեն այսօր լրանում Արցախ։ Չէ, պետք չի, մեր տղաները տարիներով առանց անձրևանոց էին կանգնում հայրենիք պաշտպանելու համար։ Սաղներ իմ հարազատներն են։ Ես Արցախ կորցնելով, այս տղաներին կորցնելով, ես ամեն ինչ եմ կորցրել։ Ձեզ համար մեկ տարի անց, այսպես վերլուծելով փաստերը, իրավիճակը, ձեզ համար մեղավորները պարզ են, ինչու պարտվեցին, ինչու իսկոն զոհեր տվեցին։ Մենք չենք պարտվել, Արցախի ժողովուրդը չի պարտվել, ու չի էլ պարտվի, քանի պատերազմի մեջով անցանք, Արցախը միշտ էլ հաղթանակել է, մեր ժողովուրդը հաղթանակող ժողովուրդ է։ Մեզ ծախեցին, Արցախը ծախեցին, վաճառեցին, ու այս օրվադրությամբ արդեն ուղիղ մի տարի է մենք դռնե դուռ ընկած։ Այս քանը կորցնելով ու Արցախ կորցրեցինք նորից։ Ինձ համար այս քանը հիմա մի Արցախ է, բայց Արցախ չունենք։ Սեփանակերտից։ Իսկ կհիշեք այդ օրը, ինչ պատահեց, ինչպես հասավ։ Ինչպես հասկացաք, որ պատահեց։ Ռավոտը խաղաղ էր, ամեն ինչ, թեկուզ բլոկադայում էինք, սոված, մութ, ծուրտ, բայց մեզ համար սովորական էր արդեն դարձել։ Մենք գիտեինք, որ պիտի նորից հաղթահարեինք ու հաղթահարում էինք։ Տղաների դիրքերում սոված, անձրևի տակ, տոթի տակ, առանց հացի, առանց սիգարետի, հաղթում էին իրանք։ Ու այդ օրը մենք սովորաբար գիշերը գնացել էինք հացի հերթից տուն ենք եկել, որ պիտի նորից ես առավոտ գործի գնայի, հետ է խաղաղ էլի, որ պիտի գնայի հաց սառնեի ու գնայի նորից աշխատանքի, ու գնացինք հացի հերթը, չհասավ ինձի, մտա աշխատատեղ, ու սիրտը զգուշակում էր այդ օրը, ինչ որ ես ընդհանրապես, որ մի բան անում, ես զգուշակում եմ, որ պիտի վատ բան լինի, անհանգիստ էի շատ։ Ու մի անգամից տեսանք արդեն, որ սիգնալիզացիան, որ միա տրեբուգաները, որ միացրեցին, արդենք իմացանք։ Ու ես տղայց, որ պոստում էր, զանգեցի տուն, որ երեխեքին դպրոցից տուն գնան տանեն, մանկապարտեզից տուն գնան տանեն, չհավատացին, ասի ինչ ես ասում, նման բան չկա, ասի չէ, կա, գնացեք տարեք, ամուսինս գնաց երեխեքին տարավ տուն դպրոցից, արդեն մի անգամից, ինձ վիդեոները ունեմ, սաղ ես նկարահանել եմ, ու մի անգամից չորս կողմից Արցախը մտավ սև ամպերի մեջ, մի անգամից չորս կողմից արդեն չգիտեինք ինչ անել, մեկս երեխու համար, մեկը դիրքերում կանգնած իր տղու համար, մեկս փոքրիկի համար, մեկս որ արդեն երեխա պիտի ունենար այդ սեղանին, որ պիտի երեխան ծնվեր, դե այդպես է սկսվեց։ Հայաստան հասնել, Հայաստան հասնել արդեն մեզի ամենա մեր կյանքի ամենա խավարում։ Ասներեք թորն ունեմ, երեխեքը սոված արավ, ավտոների մեջ տեղավորեցինք, ոչ իմ բան չվեցեցինք, ուղակի մեր համար տակ ազյաներ բան վերցրեցինք, ասիք կարող էլի ճանապարհից հետ տան, երկու հատ պուճուր նորացին ունեինք, ասի երեխեքի համար մենակ հասցրեցեք, ինչքան շորեր կարակ, էդի վերցրեք մենակ, մեզ ոչ մի բան պետք չթող երեխեքը գոնե, որ ապահովին, կարող էլի 44-օրյայի նման ճամփից մեզ հետ տան, ցավոք։ Նաիրա Բաբայան, 88 թվականին Ադրբեջանից հանեցի մեզ, եկանք Արցախ, համարյա Պարելո էին գալիս, որ իմ հողն էի գալիս, Թուրքից հազիվ ազատվեցի ու Արցախ եկա, ոչ մի օգնություն մենք չստացանք, թե կառավարության կողմից, թե ինչ, մենք մեր եղողներով մեր համար տներ կառուցեցինք, 5 երեխա ունեցա, 5-ն էլ Արցախում ամուսնացան, տներ կառուցեցինք, ու հպարտ էի, որ արցախցի եմ, ապրում եմ Արցախում ու իմ երեխեքի հետ միասին, տղաներս պատերազմների մասնակից էին, ամուսինս 90 թվականների, որ եկանք պատերազմի մասնակցեց, Արցախյան պատերազմին, իսկ տղաներս էլ ապրիլյանին, այս 44-օրյայի վերջինին, չենք պատկերացնում, որ մենք Արցախ պիտի տանք Թուրքին, որտեղ մենք
մենք այդ ազգը չենք, Արցախցին այն չի, որ պիտի տար, Արցախը սախեցին, Արցախը դավաճանեցին։ Չգիտեմ, այդ հողը փողի հետ փոխանակեցին իրանք։ Արցախը մեր սրբությունն է, Արցախը դա ոչ մի կերպ չեմ համակերպում, որտա թուրքը պիտի տիրապետի այդ հողին, ոչ մի կերպ չեմ համակերպում ես։ Որտեւ Արցախում լինելով, Արցախցուն տեսնելով, Արցախցի մեր հերոս տղաներին այսքանը գնդակից չեն գնացել, այսքանը սովորաբար հրամանով գնացին, հրամանով զոհվեցին սպան դեր երեխեքի համար։ Իրանք կռվող էին, իրանք հաղթող էին, իրանք էլի հաղթանակով։ Ցավոք հիմա ոչ իրացունեք, ոչ Արցախ,